Դուք միավորման հետ կապված ասացիք, որ արդյունքները հետո կլինի, բայց ցանկացած միավորում եւ ցանկացած գործընթաց սկսելուց առաջ պետք է դուք արդեն թվերով հստակ ունենաք, թե քանի հոգի արդեն մատկանց առումով, որքան գումար, ասկսած ամենափոքր ծախսերից, ինչքան է դա, ինչ խնայողությունների մասին է խոսքը։ Ցանկացած միավորում ենթադրում է խնայողություն, ցանկացած միավորում ենթադրում է ինչ որ մատկանց, չգիտեմ, գուցե աշխատողներ, ինչ որ նույն աշխատողը պետք է երկուսի փոխարեն մեկ հոգի պետք է աշխատի։ Ինչ խնայողությունների մասին է խոսքը, որքան կոնկրետ թվերով վերլուծություն կա արդյոք, որևէ վերլուծություն, որևէ ստատիստիկա, ինչպիսի փոփոխություններ են ակնկալվում եւ դրանք որքանով են չափելի։ Խնդրում եմ միայն թվերով, թե որոնք են ձեր թվերը, որոնք են ձեր ակնկալվող արդյունքները։ Համաձայն։ Ուրեմն ես չեմ կարող ասել հիմա թիվ, ինչու, որովհետև մոտեցումը գնալ միավորումների ճանապարով օպտիմալացման, ուրեմն բարեփոխման շրջանակում մի րոպե դուք տվեք արտահայտել մարդիկ, ես ասեմ, ինքը ասում եմ համագործակցելով միջազգային փորձագետների հետ, եւ ես հետ եմ գնում, ես ոնց ասեցի, սա իմ ասածը չի վերաբերվում հենց հատկապես այս միավորմանը, երբ որ մեր երկիրը գնացել է միավորումների ճանապարով, դժբախտաբար միջազգային փորձագետները նշեցին, որ Հայաստանում մի փոքր թարս է եղել, ընդհանրապես համակարգը պետական պետք է գն միավորումները տեղի ունենային, հետո գնար մասնավորեցման, իրենց ուրեմն դիտարկումն եմ ես ասում, մեր մոտ մի փոքր պետական մասնավոր հիմնարկների հետ արդեն պետությունը չի կարող։ Ահա, հիմա միավորումների վերաբերյալ յուրաքանչյուր միավորումը նախապես չի գնահատվել, ինչու, որովհետև միավորումների արդյունավետությունը կառավարման տեսանկյունից եւ ծախսարդյունավետության տեսանկյունից ինքը ապացուցված փաստ է, դրա հիմա վրա էլ մեր երկիրը որդեգրել է բժշկական կազմակերպությունների, այն կազմակերպությունների, որոնք դեռ պետական են, միավորումներով, այսինքն ինքը վերցրել է միջազգային փորձը։ Ես ասում եմ, որ դրսում մենք եղել ենք Էստոնիայում, մենք եղել ենք նաև այլ երկրներում, նույնիսկ մեկ հատ հիմա տեսեք, չկա, դա կլին, դա լինում այն ժամանակ, երբ որ միավորումը տեղի է ունենում։ Ես արձագանք եմ։ Ես խնդրեցի ձեզ պատասխանել, ընդամենը կա արդյոք վերլուծություն, թվեր թե ոչ։ Դուք ասում եք միջազգային փորձը Հայաստանում այսպես, Հայաստանում այնպես, այսինքն փաստացի չկա որևէ վերլուծություն։ Խնդրում եմ ընդամենը ասեք այն դասական տարբերակով, այո կամ ոչ, ձեր պատասխանից հասկացա, որ ոչ, շնորհակալություն։